Բարև բոլորի, դուք գտնում եք Discriment Fanboy լալիքում ու այսօր մենք խոսալու ենք FIFA Mobile 22-ի նորություններից։ Ձեզ ցույց եմ տալու մի քանի նորություններ, որոնք հրապարակել է FIFA-ն մի քանի օր առաջ ու այդ նորությունները չկան իմ ալիքում։ Ձեզ տեղեկացնում եմ այդ նորությունները, ձեզ մաղթում եմ հաճել դիտում, եթե չեք դրել լայքերը, դրեք լայքերը, իսկ մենք անցնենք մեր վիդեոյին։ Գնացինք։ Առաջին նորությունը, որ խաղի մեջ դնելու է, դա կապված է խաղացողներին հզորացնելու հետ։ Հիմա չի լինելու խաղի մեջ ռանկապով ռեյտինգ հանել, թիմի ռեյտինգ։ Հիմա ռանկապով հանելու ենք խաղացողի ռեյտինգը։ Իսկ թե ոնց եք հանում, հիմա ցույց կտամ ձեզ։ Տեսնում եք, որ այստեղ Phil Foden-ի համար տալիս ենք այստեղ այս բրոնզներին, և այդ ձև հանում եք ռեյտինգը։ Եթե մենք հանում ենք 5 level, հետո մեզ թույլ է տալիս անենք ռանկապ։ Եթե մենք անում ենք ռանկապ, Phil Foden-ի 84 ռեյտինգ քարտը դառնում է 85 ռեյտինգ։ Հիմա սենց ցույց տամ, նայեք, level-ը հանում եք, հզորանում են ստատերը, իսկ արդեն եթե ուզում ենք նայել, տեսնել իր ռեյտինգը փոխում է թե չէ, ես եմ նայում եք, տեսնում եք, որ բուստը ու այդ level հանելը ավելի ճիշտ ռանկապ անելը բարձրացնում է խաղացողի ռեյտինգը, որն էլ ընդհանուր դառնում է խաղացողի ռեյտինգը ու դրանով է որոշում է ձեր թիմի ռեյտինգը։ Հիմա տեսնենք հաջորդը, հաջորդը ռանկապն է ցույց տալիս, այստեղ կան հատուկ ռանկապի համար ժետոններ, որոնք տալիս են կամ սապիզիայից կամ ընդհանրապես այնտեղ կարող սովորական ռեժիմներ լինեն կամ մագազինում պակեր լինեն, այս է բացենք տալիս ռանկապի ժետոնները, նույնիսկ level-ը անցնելով կամ հետևից ատակաբան խաղալով հնարավոր է տալիս ռանկապի ժետոններից, որով մենք անում ենք ռանկապ, իսկ ռանկապ անելուց հետո, եթե մենք ուզենանք օրինակ 5 ռանկապա իր դիրքում ուզում ենք դնել ուրիշ խաղացող, այդ XP-ն նայեք, այստեղ նաև չտարես, որ ռանկապ անելով էլ է ինքը ստատեր հզորացնում, եթե մենք ուզում ենք օրինակի համար այդ ռանկապը փոխանցել ուրիշ խաղացողի, այստեղ տալիս ենք, բերում է օրինակի համար ուրիշիչ, մենք փոխանցում ենք ռանկապը, իսկ դրա համար մեզ պետք է գալու հատուկ ռանկապի համար ժետոններ են լինելու, մենք այդ ժետոնները տալով անելու ենք ռանկապ, իսկ եթե չունենք ռանկապի փոխանցման ժետոն, մենք տալիս ենք FIFA points, հնարավոր նաև այնտեղ լինի սամացվետ, բայց դե այդ 100%-անոց չի։ Հիմնականում այս բանի մեջ գրած է, որ ստացվել է մենակ այդ ժետոններով ու FIFA points-երով։ Իսկ եթե սամացվետով լինելու է թե չէ, այդ արդեն կիմանաք հենց դուրս գա նոր վերսիան։ Այստեղ տեսնում ենք, որ փոխանցում ենք ռանկապը, տեսնում ենք, որ բարձրանում է Պուլիշիչի ռեյտինգը, նաև այստեղ գրում է, թե ինչքան ռանկապ եք արել, և ստատերն էլ հզորանում, այնպես որ հետո խոսենք բուստերից։ Բուստերը էլի նույն ձև մնալու է, ինչ որ բետան, որ նայեցիք, այնտեղ կար տարբեր գույների, կապույտ, կանաչ, հետը FIFA Mobile 19-ի ու 20-ի նման էր ոնց որ։ Այս խաղում FIFA Mobile 22-ում չի լինել տես գունավոր ինչ-որ բաներ, լինելու են այս նույն բուստերը, նույն ձև էլի level-ը հանվելու է, եթե այնտեղը վես ատակային բարձր դիվիզիոն բարձրանալ, ավելի շատ ռանկերա բացվելու ու ձեզ տես բուստերը վերցնելով բարձրացնելու եք այս բուստերի level-ները և դրանք էլ ավելացնելու են խաղացողների ռեյտինգները և ընդհանուր ձեր թիմի ռեյտինգը։ Հաջորդ բանը, որ ուզում եմ ցույց տալ, այստեղ տեսնում եք, որ օրինակի համար տեսնում եք, որ քարտ 85 է, բայց նաև այս 10 բուստը ազդում է խաղացողի քարտի վրա ու ինքը դառնում է խաղի մեջ 95 ռեյտինգ, և դա ձեր թիմի համար էլ մեծ պլյուս է դառնում։ Եվ հաջորդ խոսենք Sigrunst-ից,
Սիգնալը ինչպես տեսնում եք, այստեղ բերում է 50, բայց ինքը կախված է ձեր լեվելից։ Եթե դուք օրինակ եմ ցածր լեվել եք ու ձեր մոտ բացվել է Սիգնալը, եթե ուզում եք որ կարողանաք ավելի բարձր Սիգնալ ունենաք, պիտի բարձրանաք ավելի բարձր լեվել ձեր account-ում, այնտեղ որ վերևում ձախի մասում գրում է որ լեվել եք ու XP-ը տալիս սովորական այդտեղ։ Ես հատակապան խաղալուց այդ ձևը լեվելը հանում եք, հետո ինչքան լեվելը հանեք, ինչքան Սիգնալը ավելի կարողանաք բարձրացնել, եւ ընդհանուր Սիգնալը ասեմ որ մաքսիմումը լինելու է 100 Սիգնալ։ Այսինքն մենք ամեն ձև թիմը հավաքել ենք ավելի շատ խաղայինի վրա, ու կարողանանք մեր ուզած թիմը հավաքենք, կախված է նաեւ թե ինչ քան Սիգնալ կտան քարտերը։ Դա էլ օրինակ տեսնում ենք այս ձև նայելով թե որ քարտը ինչքան Սիգնալ է վերցնում ու ինչքան է տալիս, ու իրար գումարելով էլ իմանում ենք թե ինչքան Սիգնալ մենք կունենանք այս թիմը հավաքելու դեպքում։ Հաջորդ նորությունը, որ ուզում եմ խոսեմ, ասեմ որ խաղի մեջ չեն լինելու SBC-ներ, դրանց տեղ փոխանելու են SB trading-ներ։ Մենք մտնելու ենք մագազին, այնտեղ բերելու է SB պակեր կամ փող, ինչ որ նոր բաներ։ Մենք մտնում ենք, տեսնում ենք մեզ անից օրինակ պահանջում է, որ մենք տանք այստեղ օրինակի համար 80+ 3 խաղացող։ Տալիս ենք 80+ 3 խաղացողին ու վերցնում ենք այս բակը։ Հիմա միած սենց որ ավելի տենց ճիշտ լինի, նայում ենք այստեղ, տեսնում ենք որ եթե մենք ուզում ենք վերցնել 200,000 փող, այստեղ տալիս ենք 80+ 5 խաղացող, տալիս ենք quick 8, այս աչի տակի էս բանին եք սեղմում ու վերցնում ենք այս փողը, այսինքն տալիս ենք 5 հատ 80+ խաղացող ու վերցնում ենք 200,000 փող։ Հաջորդը ուզում եմ խոսեմ լիգաներից, ինչպես գիտեք բոլոր լիգաները ջնջվելու են ու պիտի նոր լիգա բացեք արդեն նոր վերսիայում։ Եթե դուք մտածում եք թե այս նոր բանը լինելու է լիգաներում, այսինքն VS Ատակայի փոխարեն Ռավնայի գրայի խաղալու, այսպես չլինելու, էլի VS Ատակայա լինելու, ուղղակի այս անգամ արդեն մենք նվերների մեջ այդ լիգայի հաղթանակների հետ ժետոնները ծախսելու ենք սպասոպնիստների վրա, ու սպասոպնիստներով կարողանալու եք վերցնել ռեսուրսներ կամ պակեր։ Այսինքն մենք այդ սպասոպնիստներով մենակ ռեսուրսներ ենք կարողանալու վերցնել, ոչ թե այս վերսիայի նման հանենք օրինակի համար ռեյսինգ, այնտեղ Սիգնալը ավելացնենք, չգիտեմ ինչ, այդ ձև բաներ չի լինելու։ Եվ այստեղ տեսնում ենք որ 120 այս լիգա աչոկով օրինակ վերցնում է ինքը բուստ, բուստի պակա վերցնում, բացում է ու տալիս է իրան այդտեղից բուստեր։ Այնպես որ այս ձևը լինելու լիգայի փոփոխությունները, եւ մեր այսօրվա նորությունները այսքան էին, այսօր այսքան նորությունները ձեր համար պատրաստել, հուսով եմ ձեզ դուր են գալիս այս փոփոխությունը, որոնք կնելու են նոր վերսիայում, ինձ որ հետաքրքրում է այս բոլոր փոփոխությունները, որովհետև ինքը ամեն ինչ սենց նոր է, ու մենք սենց նոր խաղ ենք ոնց որ խաղալու, ավելի հետաքրքիր։ Մնում է մի քիչ այդ մագազինի պահը, այսինքն ռինեկի պահը, որ այդ խաղացողները ծախել առնել մի քիչ դժվար չլինի, մնացածը շատ լավ է, սպասենք նոր վերսիային։ Իսկ դուք էլ մի մոռացեք դրեք ձեր լայքերը, եթե բաժանորդագրված չեք, բաժանորդագրվեք ալիքին, սեղմեք զանգակին, որ պաշտպանեք նոր վիդեոները, ես էլ բոլորիդ մաղթում եմ լավ օր, միշտ նոր հանդիպում։